Գիշերը ցույց տվեք, որ կերպ էր, հա։ Հա, եթե հիշում եք, սիրելի հայրենակիցներ, շինարարության փուլում այս հատվածում էլի եղել ենք։ Սա ուրեմն Իծաքար Գանձաքար ճանապարհի Հախումի կամուրջն է։ Տիկին Անդրեասյան, կհիշեք, որ դարի կամուրջ է։ 17, 18-րդ դարի 18-րդ դարի կամուրջ։ Եւ իհարկե նախկինում տրամաբանությունն այն էր, որ երթևեկությունը պատմական կամրջի վրայով լինի, բայց իհարկե մենք հասկացանք, որ դա չի կարելի թույլ տալ, եւ ընդհակառակը պատմամշակութային հուշարձանը պետք է պահպանել, եւ ընդհակառակը այն պետք է գրավիտացիոն կենտրոն դառնա, որ մարդկանց բերի այստեղ։ Եւ հիմա մենք ստեղ կանգնած ենք նոր կառուցված կամրջի վրա, որի հետ կապված ես այլ խնդիր էի դրել, որ այստեղ պատշգամբ լինի, որ մարդիկ գան եւ կարողանան առանց երթևեկությանը խանգարելու դիտել Հախումի կամուրջը, եւ խնդիրը շատ լավ կերպով լուծված է։ Հիմա ԿԳՄՍ-ն պատրաստում է Հախումի կամրջի վերականգնման աշխատանքները։ Տիկին նախարարը ասաց, որ նախագծման աշխատանքները ավարտվել են եւ մենք առաջիկայում իրան կբերենք ամբողջական լիարժեք տեսքի, նաեւ լուսավորություն կտեղադրվի, որ 24 ժամ լուսավորությամբ հասանելի լինի զբոսաշրջիկների համար, եւ ես համոզված եմ, կամուրջը նաեւ մեծ հոսքեր կբերի Բերդ խոշորացված համայնք։ Իհարկե Բերդ խոշորացված համայնքում բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ կան, սկսած հենց Բերդից, Ցլիկ Ամրամի Բերդից, վերջացրած Վարագավանքով, Խորանաշատով եւ այլն, այսինքն շատ հարուստ է, բայց իհարկե բոլոր հուշարձանները պետք է պահպանվեն։ Բայց հիմա մենք ասենք մեքենաները թող դուրս գան, որպեսզի մի հատ պտտվենք, նաեւ կամուրջը նայենք, էլի։ Գնանք հին կամուրջն է նայենք, նոր կամուրջն է։ Հիմա սենց կգնանք։ Սա, հա, հա, բայց երկրորդ կամուրջը բանի ինտենսիվությունը հաշվի առնելով, այսինքն մենք հիմա շտապ որոշեցինք այս մի կամուրջը դնենք, որպեսզի ընդհանրապես ազատենք պատմամշակութային հուշարձանը ծանրաբեռնվածությունից ազատենք։ Հիմա այս երթևեկության այսօրվա հոսքերին այս կամուրջը կսպասարկի, հետո այն կողմից հա լինելու թե այս կողմից։ Այն կողմ, մյուս կողմից այս պատշգամբը մնալու է Հախումի կամուրջի համար։ Մի հատ ցույց տվեք, էլ այս հոյակապ տեսարան է ուղղակի։ Կարծում եմ պիտի հետիոտնային լինի կամուրջը։ Այո, սա այդտեղ վերա այստեղով երթևեկություն պետքա չանենք։ Այսինքն ստեղ մենք պետքա արդեն արգելափակոցներ դնենք, որ միայն հետիոտնը կարողանա Հախումի կամ Հա, հեծանիվով էլ կարելի է, իհարկե, հեծանիվով էլ կարելի է։ Եվ կարծում եմ, ինչպես Կարմիր կամուրջի պարագայում Երևանում գետ իջնելու Հոյակապ կլինի, հոյակապ կլինի։ Գիտեք ինչ, ասենք գետ իջնելու, եթե նախագծում ենք, եթե դա հուշարձանին չի վնասի, ձկնորսության համար տեղ պատրաստենք։ Մյուս կողմից կա, պարոն վարչապետ։ Այստեղ Բարձրգորում շատ մեծ հոսք ա լինում, սա բնակչություն է այստեղ։ Հա։ Սա ավանդույթ։ Բայց Բերդի Վարդևորի, Իջևանի Վարդևորից տարբեր, հա, թե նույն։ Հուլիսի առաջի կիրակին է։ Չէ, Իջևանին է, հա, 20-ից հետո առաջի կիրակ, ուրեմն նույնն է։ Բայց այնտեղ Այգեձոր գյուղը օգոստոսի առաջի կիրակին է, նրանք լրիվ մի ձևով են նշում։ Այդ հետաքրքիր է, ահա։ Վարդավառը նույնիսկ մեր տարածաշրջանում, Տավուշի մարզում, նույնիսկ կա նույն խոշորացված համայնքի տարբեր գյուղերում տարբեր կերպ, չէ՞։ Հա։ Հա, տեսեք։ Աղբալախ տոնն է, նոր տարուց։ Բնականաբար։ Հələ տեսեք, կամուրջը ակնհայտորեն արդեն վաղուց ժամանակն է վերականգնի։ Սա ինքը արդեն լավ վիճակում չի։ Իրա Միշտ ճաքեր էլ կան, իրան կբերենք ամենա ընդունելի տեսքին։ Գրավչությունը Միանշանակ։ Նախ մարդիկ չգիտեն էլ այս կամրջի մասին։ Հիմա սենց եթերներով եւ այլն որ իմանան, հետո որ վերականգնենք, մեծ բացում կանենք։ Ճանապարհների շնորհիվ արդեն հոսքը կշատանա, կաշխուժանա համայնքը։ Այստեղից արդեն մյուս կամուրջը երևում է, քայլելով գնանք դեպի այնտեղ։ Անենց կանեք կամուրջի վրա ազատ լինի, էլի մեքենա չլինի։ 80 տարի երաշխիքային ժամկետ։ Այս կամուրջները հոյակապ են, հոյակապ։ Շատ կար ժամանակ Ահա որ ինձ դուր է գալիս։ Հեսա գնալու ենք հաշթառակներ նայենք։ Այնտեղ էլ է ամբողջությամբ պատրաստ։ Սրա երկարությունը Քիչ ավելի վառ գույնն է։ Դե գիտեք ինչ, մտածեցինք, որ բանի բնության մեջ չեզոք, մաքսիմալ չեզոք տարբերակ կլինի դրա համար։ Կարելի է թող որ վերականգնողներ լինեն, դիզայներներ թող առաջարկ տան, ըստ այդ տրամաբանությամբ կառաջնորդվենք։ Այս անտառները Սինդրիկի սեզոնը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհավորում եմ կամուրջը եւ մյուս կամուրջն էլ, որ պետքա վերականգնեն։ Այստեղից մի հատ ընդհանուր կամուրջի տեսարանը ցույց տվեք։ Հա, նորմալ է, կամրջի վրա չլինեն, այնտեղ կանգնած նորմալ է։ Տիկին Անդրեասյան, իսկ իրատեսորեն երբ արդեն բուն աշխատանքները կսկսեն։ Պարոն վարչապետ, կարծում եմ, որ ամառվա ընթացքում կսկսենք, որովհետև համալիր փորձաքննությունը ավարտել են։ Հիմա ըստ էության կապալառուի ընտրություն պիտի անենք ու մեկնարկենք աշխատանքները, այլ խնդիր չունենք։ Թղթային բոլոր հարցերը կարգավորված են։ Այստեղ Շատ լավ։ Նաև սողանքային որոշ հարցեր կային, դրա պատճառով նաև նախագծումը երկար տևեց, բայց ավարտել են։ Հոյակապ է, այս ճանապարհները պետք է բերդում այնքան ակտիվություն բերեն, որ այսինքն մարդիկ պետք է այստեղ գան ուղղակի, որովհետև սա պետք է տեսնել, այս բնությունը, ճանապարհը, կամուրջը, վանքերը, գյուղերը, մարդկանց հյուրասիրությունը։ Հիմա արդեն նորակառույց շատ լավ նախագիծ է, Իրան Իսլամական Հանրապետության արտադրության է։ Հա, մենք շնորհակալ ենք նաև Իրանի մեր գործընկերներին։ Այս գործակցությունը ջրհեղեղից սկսեց 2000 Ֆինանսավորել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, բայց դեպքերում են, երբ որ Այո։ Չէ, բայց այդ ժամանակ առաջին նվիրատվություն արեցին, հետո տեսանք, որ շատ լավ կամուրջներ են եւ կարող ենք տարբեր տեղերում օգտագործել։ 305 միլիոն դրամ ա եղել մենակ կամուրջի արժեքը, ընդհանուր նախագիծը Հիմա տեսեք անցորդներին էլ հախումի կամուրջը ոնց երևում է։ Կամուրջը, հին կամուրջը։ Մի հոյակապ տեսարան։ Շատ լավ։ Պարոն վարչապետ, ճանապարհային դեպարտամենտը ձեզ զեկուցին հարցում իրականացրել։ Հաճույքով։ Կներեք։ Մի քանի խոշոր ծրագրերն եմ ուզում ձեզ ներկայացնեմ։ Ենոքավան Իջևան ճանապարհահատվածը շուրջ 60 Ենոքավան Իջևանը երբ ավարտեցինք? 25-ին, թե 24-ին։ 24-ին։ Սա Ենոքավան Ջուջևան է։ Հա, Ենոքավան Ջուջևան։ Շինարար ունենք, առաջիկայում շինարարական աշխատանքները կմեկնարկենք։ Առաջի կտորը քանի կիլոմետր ենք սարքում։ Պարոն վարչապետ, ընդհանուր սարքենք մի նախագծով է, ինչքան կառավարենք ծրագիրը, կառավարելի կտանք։ Հա։ Այսինքն հնարավոր է մենք հողային աշխատանք։ Էս էլ դարակազմիկ մի նախագիծ է, որը հետագայում մենք պետքա գնանք Աթան, կպնենք Աթանին։ Ձեր հանձնարարությամբ, պարոն վարչապետ, արդեն նախագծման փուլում ենք սրա։ Այս ճանապարհահատվածը մոտ 7-8 կիլոմետր ճանապարհահատված կունենանք։ Իմիջիայլոց ասեմ, որ մենք մի քս պահի, դե հիշում եք, պարոն փոխվարչապետ, որ մի քս պահի մենք սկսեցինք մտածել նրա մասին, որ մեր մայրուղիներում արդեն խցանման նախանշաններ են ի հայտ գալիս, եւ մենք մտածեցինք ինչ անենք, ինչի վրա կենտրոնանանք այս փուլում, եւ տարբերակները երկուսն էր, մեկը մեր եղած ճանապարհները սկսել լայնացնել եւ այլն, բայց մենք որոշեցինք այս փուլում լիքը այլընտրանքներ ունենք։ Այդ այլընտրանքները զարգացնենք, նախ ճանապարհային ցանցը էականորեն կզարգանա, հետո հաջորդ փուլում արդեն կմտածենք լայնացնելու մասին։ Լայնացնելու նոր հյուսիս-հարավի նման արևելք, արևմուտք եւ այլն այլ նախագծերի վրա, ու սա շատ լավ է։ բոլոր այն տեղերում, որտեղ մենք այլընտրանքներ ունենք, զուգահեռներ ունենք, հիմա պարզ օրինակ Բերդ 3 ճանապարհ, 3 լիարժեք, դե Պառավաքարից դեպի Կայանավան գնացողներն էլ նորմալ Հիմա տրամաբանության մեջ պարոն վարչապետ։ Ահա։ Ներկասեք, պարոն։ Ներեք, պարոն։ Այգեհովիտ Վազարշեն Պառավաքար ճանապարհահատվածը շուրջ 22 կիլոմետր, առաջիկա օրերին պլանավորում ենք, որպեսզի շինարարության մրցույթ հայտարարենք։ Հոյակապ է, հոյակապ է։ Ձեր ասած տրամաբանության մեջ, պարոն վարչապետ, 6-ից Մարտունին 6-ից Մարտունին, մրցութային գործընթաց կսկսենք առաջիկայում, Հանքավանից Ապարանը էլի կսկսենք Եվ առաջիկայում։ ի վերջո Վեդի եւ Մարտունու էմոցիոնալ կապերը ավելի հարմար, ավելի հարմար ենթակառուցվածք կունենան, որովհետև գիտեք, որ Վեդի եւ Մարտունու միջով իրոք ուժեղ էմոցիոնալ եւ նաեւ ազգակցական կապեր կան։ Ընդհանուր առմամբ պլանավորում ենք 2026-27 թվականներին, նաև որպես փոխանցիկ օբյեկտներ, շուրջ 156 կիլոմետր ճանապարհահատված նորոգել, հիմնանորոգել։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Դե այս փուլում նախագիծը լավ վիճակում է, այն վիճակում է, ինչ որ պատկերացնում էի։ Հիմա սպասում ենք Տիկին Անդրեսյան պատմամշակութային հատվածի վերականգնմանը, որ հաջորդ անգամ, երբ որ լույսերը եւ այլն ամեն ինչը պատրաստ կլինի, իսկ այստեղի երկրորդը երբ ենք պլանավորում։ Պարոն, սպասում ենք այստեղ բացում անենք եւ հիմքերը պատրաստ է։ Հա, հիմքերը դրած է։ Գործընկերների հետ։ Հա, չէի տեսել, հա, հենա։ Գործընկերների հետ արագ կաշխատենք։ Հա, դե եթե Կարճ ժամանակում տանենք։ Շատ լավ է, հա։ Հիմնական անելիքը արել ենք, հիմա արտադրել, ներմուծել, տեղադրելն է, էլի այստեղ։ Հա, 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 արված է։ Ստեղ էլ կարող ենք, գետը շատ հարուստ է, նաև իհարկե բնապահպանական եւ օրենսդրության ստանդարտները պահպանելով, այստեղ սիրողական ձկնորսությունը կարա շատ լավ զարգանա եւ դա էլ մի լրացուցիչ գրավչություն է, որ մարդկանց կբերի այստեղ։ Շատ լավ, ում ենք հրաժեշտ տալի, համայնքի ղեկավարին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, լավ եղեք։ Ուրիշ, մյուսները գալիս են մեզ հետ։ Դե առայժմ բարևներ բոլորին։